Ինչպես ավելի վաղ տեղեկացրել էին, կորերս լույս աշխարհ է եկել երգչուհի Վարդուհի Վարդանյանի թոռնիկը։ Մերին ամուսնուն Ռուբենին դուստր է պարգևել։ Ծնվել է փոքրիկ Վարդուհի։ Փոքրիկը ծնվել է 3 կիլոգրամ 170 գրամ կշռով։ Վարդուհու որդին Ռուբենը, ով հաճախ հրապարակումներ չի անում իր Instagram-ին էջում, ուզիշ տեսանյութ է հրապարակել։ Տեսանյութում Ռուբենն ու դուստրն են հիվանդանոցում։ Հիշեցնենք, որ Ռուբենն ու Մերին ամուսնացել են 2021 թվականի հունվարի 23-ին։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։